Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն, իշխանությունները նպատակ ունեն առաջիկա ամիսներին շատ խիստ լինել բոլոր այն քաղաքական ուժերի նկատմամբ, ովքեր կակտիվանան 2026 թվականի խորհրդարանական ընտրություններով պայմանավորված։ Ժողովուրդ օրաթերթի աղբյուրները փոխանցում են, որ իրավապահների ուշադրության կենտրոնում են բոլոր քաղաքական ուժերը, նոր ստեղծվելիքներից սկսած մինչև ընդդիմադիր դաշտում ամենաակտիվները։ Բոլորի հետ կապված իրավապահները պապկաներ են հավաքել, պատրաստ սպասում են, թե ով որտեղ կսխալվի, որ գործի դնեն կոմպրոմատները։ Ժողովուրդ օրաթերթի աղբյուրները նշում են, որ իրավապահները ներքին կարգով տարբեր ուժերի ներկայացուցիչների են հրավիրելու բաժիններ, ճնշելու, նրանց նկատմամբ վախի մթնոլորտ ստեղծելու նպատակով։ Տևական ժամանակ է՝ իրավապահներն աշխատել են սրբազան հայրերի ուղղությամբ, հրավիրվել են տարբեր բաժիններ, անձնական տարբեր բնույթի նյութեր են դրվել նրանց դեմ, ինչի համար վերջիններս որոշել են ընդառաջ գնալ Նիկոլ Փաշինյանի պահանջներին և կաթողիկոսի հեռացման համար քայլեր ձեռնարկել։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ հոգևորականների նկատմամբ առաջիկայում ճնշումները գնալով ավելի են ուժեղանալու։